Այսինքն մենք դա արձանագրենք էլի, որ անորակ աշխատանքը մենք չենք ընդունում։ Պարոն վարչապետ, Որտեւ մեկ-մեկ շահարկվում է, որ հա, ասֆալտը կա տեղում, հա, նույնիսկ կարող է գծանում շումարված լինի, բայց մենք անորակ աշխատանքի համար փողը չենք տալիս։ Հիմնականում, իհարկե, կարան լինեն առանձին դեպքեր, որ որակի հետ կապված պրոբլեմներն ավելի ուշ ենք հայտնաբերում, բայց ընդհանուր առմամբ սկզբունքը դա է։ Հիմա նույն չենք բարձրաձայնում, բայց նույն Գյումրիում Արտուր Ալեքսանյանի անվան մարզահամալիրի շինարարությունը, որ ձգձգվում է, ի՞նչն է եղել պատճառը։ Այնտեղ ամբողջական շինարարական կտորներ ուղղակի մենք քանդել ենք տվել, ասել ենք նորից պետք է սարքեք։ Իհարկե շինարարը փոխվել է, չէ, այնտեղի։ Եւ այսպիսի դեպքեր բազմաթիվ են, որ թվում է թե կառուցված է շենքը, բայց մասնագետները գնում են արձանագրում են որակի պրոբլեմը ու թույլ չեն տալիս շտկումներ անել, տենց ինչ որ մակիյաժով հարցը լուծել։ Քանդել, նորից սարքել, այն ստանդարտով, ինչ ստանդարտը մեր պայմանագրի մեջ գրած է։ Եվ պետք է գնանք այդ ճանապարհով, որ շուկան փոխվի։ Հակառակ դեպքում ամեն անգամ ասենք լավ դե, լավ, այսքան գործ արված է, դե հիմա մենք էլ, մեզ էլ էս ասելու են, բա խոստացաք ինչ եղավ, բա խոստացաք ինչ եղավ։ Ոչ, ոչինչ։ Մենք խոստացել ենք միաժամանակ նաև պատշաճ որակով աշխատանք։